Միքայելյան, նոր եկաք, դուք թե վաղուց եք շարժվում։ Որտեղ նոր միացաք, ձեզ ողջունեցին դրա համար, մարդուն։ Նոր եկա ֆիզիկապես, ուշացել ենք այդ իշ կապը։ Իսկ ցանման մեջ շարժման սկզբնական օրերին այդ քայլարշավի ձեզ չենք տեսնում այնտեղ։ Ուրեմն լավ չես նայել։ Ինչն է խնդիրը, ասում են առողջական խնդիրներ ունեք, դրա համար չեք մասնակցում։ Տերբ պատճառը։ Ոչ, ոչ, բայց միշտ շարժման հետ։ Այսինքն հիմա այս 3 խորը միջև վարչապետի ընտրությունը դուք լինելու եք ազատության հրապարակում։ Ինչպես։ Ֆիզիկապես թե հոգով։ Ֆիզիկապես է հնարավորության դեպքում։ Ողջունում ենք բոլորին, ողջունում բուրը ծափերով, ողջունում ենք բոլորին։